ճանապարհին մարդիկ կանգնած, բարև է։ Հա, ժողովուրդ ջան, ո՞նց եք։ Շնորհակալություն, համեցել եք մեր գյուղ։ Հարգանքներ, Փաշինյան ջան։ Դուք ո՞նց եք, լավ։ Լավ, լավ, լավ։ Բարև, վարչապետ ջան, բարև։ Պարոն Փաշինյան։ Ե՞րբ ա սարքվել այս ճամփեն։ Ձեր օրով։ Ձեր օրով է սարքվել։ Իսկ դրանից առաջ, հետո վերջին անգամ ե՞րբ են սարքվել։ Կոմունիստների օրով։ Հաստատ։ Իհարկե։ Կոմունիստների օրով է։ Մենք շման բան չենք տեսել։ Հատ լավ բան է տեղնից, ձեր կողմից էլ որ մատ ագում սարքեք, երիտասարդությունը։ Դե համայնքը Ու թիկունքը կայնած է։ Արխեին։ Այդ համայնքը այդքան սուբվենցիոն գործեր են անում։ Երեխեք, եկեք ձեզ մի բան նվիրեմ։ Եկեք, եկեք սրանից ձեզ նվիրեմ։ Պահ։ Բերիմ ձեռով կպցնեմ։ Էս գիտես ինչ ա։ Հա, Հայաստան բանը դրոշը։ Քարտեզը։ Մարզպետ։ Շնորհակալություն։ Մտված գնացեք, հեշտ է բանի առաջ կանգ չառնի։ Բարև ձեզ։ Տեսիք քո էրած գործերը Հեշտ է բանի առաջ կանգ չառնի։ Շատ լավ է։ Էս երը ձեր սաղի մեջին կայնած է։ Դաք մամ նկարվի։ Հա, իհարկե։ Հեշտ նշանակություն չունի։ Դաք մամ նկարվի։ Ո՞վ ա նկարվում։ Давай։ Ես եկս։ Ճզմող ընտրությունը դուք եք։ Մենք մերը չենք։ Միաս նկարվում։ Հետո Facebook ճաղեր է։ Նկար արում։ Մենք ձեր կողքն ենք, պարոն Փաշինյան։ Քեզ չեմ տվել այն բանից։ Ասի, որ դե կպցնենք, որ ճիշտ լինի։ Ահա։ Հա, հա։ Պարոն Փաշինյան, եթե հնարավոր է մեր գյուղի ոռոգման ջրի հարց լուծվի էլի։ Ժողովուրդ ջան, մեր Եթե հնարավոր է։ Ուրեմն մեր նախընտրական ծրագիրն ենք գրում ու ոնց որ ասում եմ, համեմատությունը կարա առաջին հայացքից թվա, թե բանա, չափազանցությունա, բայց ոնց որ 21-26 թվին մեր ամենակարևոր հարցերի առաջին հնգյակում եղել է խաղաղությունը, հաջորդ շրջանի Այո, ամենակարևոր բանը ջրի հարցը, խաղաղությունը, խաղաղությունը, չէ, խաղաղությանը պետք է տեր կանգնենք, խաղաղությունը հաստատված է, բայց պետք է տեր կանգնենք։ Նկատի ունեմ, խաղաղությանը շարունակություն ջրի պրոբլեմների վրա ենք կենտրոնանում, որ ջրի ոռոգման եւ խմելու ջրի հարցերը լուծենք, իհարկե մյուս ծրագրերն էլ։ Նախընտրական ծրագիրը կհրապարակենք, կտեսնեք, բայց ես նկատի ունեմ, հիմա ոչ մի գյուղ, ոչ մի թաղ, ոչ մի բնակավայր մեզ կարիք չունի հիշեցնել ջրի խնդրի մասին, որովհետեւ մենք մեր ծրագրում արձանագրում ենք, որ ջրի խնդիրները բացարձակ առաջնահերթություն են։ Մեր բախտներից բերել է, որ մեր սարերում ջուր կուտակվում է։ Մեզ պետք է, որ այդ ջրի կուտակման կարենանք կուտակենք եւ օգտագործենք։ Շնորհակալ ենք, ժողովուրդ ջան, գնում ենք արդի։ Լավ է։ Հա, հա։ Այնպես որ ձեր կողքին ենք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ։ Լավ է։ Բարև է։ Ես կուզեմ ձեր ականջից մի բան ասեմ, կարող։ Միկրոֆոն ավրեց, միկրոֆոն ավրեց, եթե նես բանա որ Չէ, չէ։ Ասա։ Ականջից ասեմ։ Ասա։ Կեղտոտներին մենք պիտի վերացնենք։ Ամենակարևորը։ Միկրոֆոնի մեջ ասա, չգիտեմ։ Օրենքի երկիր է, օրենքի, միայն օրենքով։ Ժորժ ջան, մենակ օրենքով, միայն օրենքով, միայն օրենքով։ Լավ է, գիտեցեք, որ այս Բենկաշենի հասարակությանը ձեր Ո՞վ է նկարում։ Գնացինք։ Լավ է։ Ահա, էս է Պեմզաշենի կանգառը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։